Լորին թանգարան է, բայց երկնքի տակ։ Դժվար գտնվի մեկը, ով չհամաձայնի, եթե տեսել է լորվա ձորն ու մարզի 3000-ից ավելի պատմամշակութային արժեքներից գոնե մեկը։ Իսկ Օձունն այդ արժեքներ տանող այցեքարտերից մեկն է։ Հռոմայր վանքը միջնադարյան ճարտարապետական համալիր է, որը հիշատակվում է դեռ 7-րդ դարից։ Վանքը կառուցված է լորվա ձորի անմաչելի կետերից մեկում, Օձուն գյուղից 1 կիլոմետր հեռավորության վրա։ Այն ունեցել է կառուցման 2 փուլ 12-ից 13-րդ դարերը։ Անհիշելի ժամանակներից ի վեր գրեթե կիսով չափ խոնարհված այս եռաննավ ուխտատեղին սկսեց ոտքի կանգնել այս տարվա օգոստոսից։ Արթուր Նալբանդյանն ու Աշոտ Շաքարյանն ուխտարեցին վերականգնել Հռոմայրի վանական համալիրը։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի գուգարած թեմի առաջնորդի օրհնությամբ ու քաջալերանքով մարզպետ Արթուր Նալբանդյանի ու Աշոտ Շաքարյանի բարեարությամբ 2017-ի ամռանը լորվա ձորում հնչեց մուրճի ձայնը ու նշան տվեց վերականգնվող սուրբ նշանից։ Չորս դարանթատումից հետո տեղադրվեցին օծված խաչերը և առաջին անգամ մատուցվեց սուրբ պատարագ։ Շնորհակալություն ձեզ, որ ևս մեկ սրբավայր այսօր իր դռներն է բացում մեր թեմում, մեր մարզում։ Ենթադրելի է, որ բազմաթիվ այլ սրբավայրերի սիրելի ժողովուրդ մենք դեռ ներկա պետք է լինենք, ականատես ու մասնագիտ պետք է դառնանք։ Եվ անցնող տարիներից մինչև այս պահը մենք ահավասիկ լրանում է 44-րդ սրբավայրը ըստ իմ հաշվարկի և 25 մադուր մեր մարզում կառուցվել, վերանորոգվել է և 44-րդն է սա, որ պետք է վերաօծվի վերակառուցումից հետո, 44-րդն է, որ վերաօծվելու է իր դռներն բացելու շնորհին մեր բարերարներին։ Ուգայաց թե մի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջյանի ձեռամբ վերաոցվեց Հռոմայրի սուրբ նշան վանական համալիրի վերին հուշարձանախմբի վերականգնված եկեղեցին։ Լորու մարզպետ Արթուր Նալբանդյանի և վերջինիս ընկեր Աշոտ Շաքարյանի ուխտը ի կատար ածվեց։ Միա պահպանիչ և հույս հավատացելոս Քրիստոս Աստված մեր պահյա և պահպանյա բարերարներս ընդթովանյալ սուրբ և պատվական խաչերը քո խաղաղության Փրյա երևելի Եվաներևույթ թշնամիած արժանավորիա գողության փառավորելս քեզ ընդ որդվո և ընդ Սուրբ Հոգուդ այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն։ Բանկի վերակառուցման նախաձեռնող ու բարերար մարզպետ Նալբանդյանն ասում է, որ ամեն օր հետևելով վերակառուցման աշխատանքին Աստծուց խնդրել է իմաստություն տա։ Այսօր էլ, երբ աշխատանքներն ավարտված են ու օծվում է եկեղեցին, նրա աղոթքներում շատ բան չի փոխվել։ Միայն ավելացել է հպարտությունը, որ Աստծո օրհնությամբ ուխտը ի կատար ածվեց։ Ուխտավորները ավելի կշտացել են այդ ավանդույթը, որ ձևավորվել է դարերի ընթացքում, անպայման մեր ուխտավորները նորից ուխտի կգան և այս տարածաշրջանում բնականաբար մեր իրենց աղոթները առ Աստված կուղարկեն։ Ինչ վերաբերում է իմ աղոթներին, ապա աղոթում եմ, որ Աստված միշտ ուժ ու կարողություն ունի, բավարարում ես հավատացյալներիս ուղարկի իմաստություն։ Սուրբ նշանում վերականգնվել է հարավային կողմի եկեղեցու քարե թաղածածկը իր երկլանջ տանիքով։ Ամրացվել են շարժվող քարերը, պատերը մաքրվել են ու վերականգնվել են գավթի և հյուսիսային եկեղեցու հատակները։ Նորոգվել է նաև հյուսիսային եկեղեցու վեմը։ Եկեղեցու տարածքում պահպանված կարևոր հանգուցային բեկորների օգնությամբ է հնարավոր եղել համալիրի ամբողջական վերականգնումը կատարել։ Բացառությամբ գավթի վրայի ռոտոնդայի որից բեկորներ գտնել հնարավոր չի եղել։ Միանման ճարտարապետությամբ միանավ թաղածած երկու եկեղեցիները, վանքը, ինչպես որ եղել է նախկինում, վերականգնվել է պահպանված բեկորներով։ Վերականգնման նախագծի հեղինակ Սուրեն Աբովյանն ասում է, ամեն բան արվել է, որ պատմական արժեքն ու ճարտարապետությունը մնանույն է։ Եվ ոչ մի շեղում չկա, շատ գոհ ու շնորհակալ եմ բոլոր մարդկանց, ովքեր կատարեցին, արեցին, շնորհակալ եմ ամեն ինչի համար։ Եվ հիմա, որ տեսնում եմ ուխտավորների, այցելուներին,
որ բոլորի հյացական հայացքները հասկանում են, որ արժե է չարչարանքը։ Պատմական օրը օծվեցին Երանավ սրբատեղիի գագաթների զույգ խաչերն ու տեղադրվեցին իրենց տեղերում։ Հետո աղոթատան ներսում օծվեցին նաև պատարագի Սուրբ Սեղանն ու կից երկու խորանները։ Հանդիսապետությամբ թեմակալ առաջնորդին նորաոց աղոթատան գավթում ուղտի պատարակ մատուցեց տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Վրթանես Քահանա Բաղալյանը, սպասավորությամբ Ալավերդու հոգևոր հովիվ Տեր Միքայել Քահանա Շաղոյանի և Աղթալայի հոգևոր հովիվ Տեր Հեթուն Քահանա Թարբերդյանի։ Հոր եվոր թվոր եվոք մի սրպո աժմ և միշտ է Հավիդյանս Հավիդինից, ամեն դո աստված մեր բոլորի ուղտը և աղոթքները ընդունելի անի։ Սուրբ նշանի վերաոցման արարողությունը բազմամարդ էր։ Եկեղեցին միշտ էլ համախմբել է ժողովրդին, այս անգամ էլ համախմբել է հարյուրավոր հավատացյալներին, համոզված են լորեցիներն ու օծունեցիները։ Հռոմսիմ տատը 80 տարեկան է, իր կյանքում չի հիշում մի օր, որ Աստծո գողնակություն հայտնած չլինի ու չաղոթի, ասում է կիսաավեր Սուրբ նշանում էլ էր հաճախ աղոթում, հիմա ավելի շատ է գալու, ինչպես ինքն է ասում, էլ ջանը չի ցավաթափված քարերը տեսնելիս։ Այսօր արդեն վերաոցված եկեղեցում նախորդություն է խնդրել Աստծո բարերարների համար Սուրբ գործի, Սուրբ նշանի վերականգնման համար։ Ուրախ եմ, որ աղոթքի, որ գալիս ենք մեր հոգսերը թեթևացնելու համար աղջիկան, գողենք, շատ ուրախ ենք, ուզում ենք աղոթենք, որ մեր ժեգիրը խաղաղատի, ժողովրդի միավորում է, այո, միավորում է, և հանգստություն, հանգստություն է ձեր։ Ինձ համար ավելի կարևոր է նախ ունեցածը վերականգնել, վերակառուցել, քանի որ մեր ունեցածը ինքը, եթե իր ժամանակաշրջանի աշխարհի ճարտարապետական ուղղությունների առումով ասենք, շատ յուրօրինակ է եւ աշխարհին ավելի մատուցելի, աշխարհի համար շատ զարմանալի, եթե մենք չենք կարողանում այդ ամենը ցույց տալ, վերականգնել, իմ աշխարհի նորը կառուցել, քանի որ նորով դժվար է կարողանալ աշխարհին նոր բան տալ։ Երբ որ մենք կարողանանք մեր ունեցածը գանձերը վերականգնել, այդ ժամանակ կմտածենք նորը կառուցելու մասին։ Սուրբ նշանի վերաոցման արարողության ավարտին աղոթատան բարերարների կողմից ներկաներին բաժանվեց նաև ուղտի մատաղ։ Կիղեցում այսուհետ ամեն տարի ուղտի օրերին եկեղեցական խորհուրդներ կկատարի Թումանյանի տարածաշրջանի հոգևոր հովիվ Տեր Վրթանես Քահանա Բաղալյանը, ու մեծ ու մանուկ այսուհետ մոմեր կվառեն Սուրբ նշանում։ Աղոթք կհնչի Լոռվա ձորից ու Հորոմայրի վեհական շնչով կհասնի Աստծուն, որ պահի ու պահպանի այս աշխարը, լոռու բնորանն ու լոռեցուն, ու նրան, ով կգա ուխտի վերաոցված Սուրբ նշանում։ Անահիտ Կապետյան, Վալոդիա Ավոյան, Մոլորակ, Օձուն։